Well, thank you, Daniel. Շնորհակալություն, Դենիել։ Եվ թույլ տվեք նախասեմ, թե ինչպիսի մեծ ուրախությամբ եմ այսօր այստեղ ընկերների, գործընկերների հետ միասին մասնակցում այս միջոցառմանը, ուզում եմ շնորհավորել Freedom House-ին, առաջին հայկական ժողովրդավարության ֆորումի կազմակերպման կապակցությամբ, որը ի ցույց է դնում Հայաստանում մեր ներգրավվածության չափը եւ մեր ներդրումը Հայաստանում ժողովրդավարության ճանապարհին, եւ ես ուզում եմ իմ գնահատանքը հայտնել նաեւ վարչապետին, իմ գործընկեր դեսպան Վիկտորինին, եւ ողջույնի խոսքերը կարծես մեզ պատրաստեցին այս պանելային քննարկմանը. Ինչպես դիվանագիտան համայնքում շատերը այս տարի նշում են Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերության հաստատման 30 տարին, եւ մենք եւս նշում ենք, եւ 1992 թվականից սկսած աջակցության առումով ես կարող եմ ասել, որ Միացյալ Նահանգների կառավարությունը տրամադրել է շուրջ 3 միլիարդ ԱՄՆ դոլարի աջակցության ֆինանսավորում, որը միտված է հայ ժողովրդի կենսամակարտակի բարելավմանը, եւ ես ուզում եմ նշել, որ մենք միայնակ չենք այս ոլորտում, կան այլ գործընկերներ, Եվրամիության մեր գործընկերները, ինչպես նաեւ Եվրամիության անդամ երկրները, որոնք երկկողմ ձևաչափով աշխատում են, եւ նաեւ այլ գործընկեր երկրներ Հայաստանի. Ես կխոսեմ ամերիկյան աջակցության մասին, քանի որ դա այն թեման է, որին ես տիրապետում եմ, եւ բայց չեմ ուզում մոռանալ, որ լրացնող, փոխլրացնող շատ աշխատանքներ են իրականացվում, մենք չենք կրկնում մեկս մյուսիս ջանքերը, եւ փորձում ենք մեր աշխատանքում լրացնել մեկս մյուսիս. Եվ իմ գնահատումները թերևս նաև կարող են կիրառելի լինել մյուսների աշխատանքի վերաբերյալ։ Ես անշուշտ ուզում եմ իմ մեծ գնահատանքը հայտնել հայ ժողովրդին, որովհետև այնինչ մենք անում ենք աջակցության տիրույթում, դա հնարավոր չէր լինի, եթե դա չլիներ փոխգործակցության, չլիներ ժողովրդի կամքը, չլինեին մարդիկ, որոնք ցանկանում էին օգտվել եւ քաղել այդ աջակցության պտուղները, եւ Միացյալ Նահանգները լավ գործընկեր է ձեռք բերել իդեմս Հայաստանի կառավարության բարեփոխումների իրականացման ճանապարհին ժողովրդավարական օրակարգում։ Մենք աշխատում ենք տարբեր ոլորտներում, որոնք միտված են ժողովրդավարության խթանմանը, ժողովրդավարական հաստատությունների կառուցմանը, կոռուպցիայի դեմ պայքարին, տնտեսության զարգացմանը, եւ մի բան, որ ամենակարևորն է, կարծում եմ, դա մարդկային կապիտալում ներդրումներն են, դրանք բացարձակ մեծ անհրաժեշտություն ունեն։ Եթե մարդկանց մարդկային կապիտալում ներդրումներ չես կատարում, չես կարող հաջողել այլ ոլորտներում, եւ վարչապետը իր խոսքում նշեց քաղաքացիներին պատրաստելու ժողովրդավարությանը մասնակից դառնալու մասին, եւ կարծում եմ, դա կարեւոր գործոն է, դա կարեւոր է նաեւ, որպեսզի ժողովրդավարությունը աճի եւ զարգացում ապրի։ Դժվար է ժամանակը հաշվի առնելով այս կարճ ամբողջական աշխատանքները ներկայացնել, ջանքերը, որ ձեռնարկվել են վերջին 30 տարիների ընթացքում, երբ ես ուզում եմ երկարաժամկետ արդյունավետությունը դիտարկել, որոշակի գնահատականներ այդ մասով հնչեցնել, եւ հետո անցում կատարել եւ կարճ նկատառումներ ներկայացնել կոնկրետ հարցերի շուրջ մեր աշխատանքներին, հատկապես վերջին տարիներին։ Մարդկային կապիտալում կատարված ներդրումները թերևս լավագույն տեղն է սկսելու համար, ինձ համար շատ ազդեցիկ է այն գործոնը, որ մենք Հայաստանի ամերիկյան համալսարանի հետ ունենք երկարամյա գործընկերություն, սա մի հաստատություն է, որ այլ գործընկերների հետ գործակցելով մենք կարողացանք շուրջ 30 տարի առաջ ձևավորել ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության միջոցով, ապահովեց այդ սկզբնական կապիտալը եւ ձևավորվեց համալսարանը, եւ հետագայում էլ համալսարանի գործունեությանը տարբեր ծրագրերով աջակցել ենք։ Երբ ես նայում եմ արդյունավետ
հանրապետության երկարաժամկետ հեռանկարում, ահա այսպիսի կառույցներն են իմ ուշադրությունը գրավում, որովհետև սրանք կառույցներ են, որտեղ ժամանակի ընթացքում կրթվում են երիտասարդները եւ Միացյալ Նահանգների կառավարությունը այս կերպ կարողանում է իր գործակցության պտուղները արդյունավետ կերպով պարբերաբար հասանելի դարձնել։ Սա ուղղակի մեկ անգամյա ներդրում չէ, այլ մի ներդրում, որի արդյունքները երկար ժամանակ զգալի կլինեն։ Բացի այդ, ունեցել ենք բազմաթիվ կրթական փոխանակման ծրագրեր, նորից մարդկային կապիտալում ներդրումներ են սրանք, եւ ես շատ գոհ եմ, որ այս կրթական փոխանակումները ներառում են երիտասարդներից սկսած մինչև ոլորտային մասնագետներ, փորձագետներ եւ քաղաքասարակության ներկայացուցիչներ։ Երբ Հայաստանի անցյալում եղել են անկախությունից ի վեր տարբեր պահեր եւ երբ ճիշտ պահը եկել է, այս մարդիկ կարողացել են իրենց կարևոր ներդրումը ունենալ Հայաստանի զարգացման հարցում։ Եթե փորձեմ ներկայացնել մարդկային կապիտալի զարգացման ասպարեզում, որտեղ մենք կարող ենք ջանքերը շարունակել, կարծում եմ հանրային ոլորտում դերևս շարունակաբար կարիք կա, որպեսզի լինի արժանիքների վրա հիմնված կոմպետենտ մարդկանց ներգրավելու համակարգ հանրային ծառայությունում։ Վերջին 4 տարիների ընթացքում ես կարող եմ նշել, որ մի շարք ուղություններ, որոնց մասին արդեն իսկ իր խոսքում անդրադարձ կատարեց վարչապետը, ինչպես նաև դեսպան Վիկտորինը, ուզում եմ նշել ընտրական բարեփոխումները եւ ազատ արդարացի ընտրությունները, երկու ընտրություններ, դրանցից մեկը տեղի ունեցավ շատ մարտահրավերներով զուգորդված ժամանակահատվածում եւ այս ընտրությունների հետ կապված ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը եւ այլ գործընկերներ օգնել էին ընտրական օրենսդրության մշակման, քաղաքասարակության հետ էին աշխատանքներ իրականացրել, ընտրական գործընթացների կազմակերպման, դիտարկման հարցերով զբաղվողներին եւ արդյունքում ազդեցիկ արդյունքներ ապահովեցին Հայաստանի համար շատ դժվարին ժամանակներում։ Մենք փաստում ենք Հայաստանի առաջընթացը ժողովրդավարական գործընթացներում եւ հնարավորություն ունի իր առաջնորդներին ընտրելու հարցերում եւ սա նշանակում է, որ կարող են որոշել, թե իրենք իրենց առաջնորդներին պահում են, թե նոր առաջնորդներ են ուզում, սա հենց ժողովրդավարությունն է։ Եվ մենք ներդրումներ ենք կատարել վերապատրաստումների, լրագրողների, լրագրողական ուսուցումների, օգնելու ձևավորել անկախ, անաչառ լրատվությանը, մենք երիտասարդ լրագրողների ենք աջակցել իրենց հմտությունների զարգացման հարցում, հետաքննող լրագրողների, օգնելով, որպեսզի նրանց հասանելի դառնա նաև նոր տեխնոլոգիաները, ոդքասթինգը օգտագործվի։ Մյուս կողմից, եւ ես կարծում եմ դերևս դրական փոփոխությունների տեղ կա, օրենսդրությունն է, օրենսդրությունը պետք է դիտարկի մտահոգիչ այն հարցերը, որ քննադատումը, ազատ խոսքը, լրագրողների աշխատանքը հետ կապված սահմանափակումներ չլինեն։ Մյուս ուղղությունը կոռուպցիայի դեմ պայքարը, Միացյալ Նահանգները եւ այլ գործընկերներ աշխատել են Հայաստանի հետ, մի շարք հաստատություններ են ձևավորվել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, հակակոռուպցիոն քնչական մարմինը, սրանք հաստատություններ են, որ սկսում են իրենց գործունեությունը եւ մենք արդեն տեսնում ենք արդյունքներ աշխատանքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, բայց անելիքներ դերևս կան, եթե հաստատությունը ձևավորում ես, չես կարող ձևավորել եւ մի կողմ քաշվել, պետք է ներդրումները շարունակվեն։ Վարչապետը շատ լավ ասաց, որ այստեղ շատ մեծ ուշադրության կարիք ա, այն ուղությունն է, որտեղ մարտահրավերները իրապես հսկայական են եւ արդարացի կլինի նշել, որ եթե բոլոր ասենք դատավորներին միանգամից հանեինք, դա
մարտահրավերներ կսկսեր, բայց խնդիրը չի կարող չլուծված մնալ, որովհետև սա ժողովրդավարության համար կարևոր ուղղություն է եւ անկախ եւ բարեվարք դատական համակարգը շատ կարևոր է Հայաստանի համար իր հետագա առաջընթացի համար։ Բարեփոխումների մի վերջին ուղղություն, որի մասին ուզում եմ խոսել, ոստիկանության բարեփոխումներն են։ Այստեղ վերջին շրջանում մեծ ուշադրություն կա այս հարցի նկատմամբ։ Միացյալ Նահանգները եւ մի շարք այլ գործընկերներ աշխատել են ոստիկանության բարեփոխումների շուրջ։ Անցած տարի մեկնարկեց Պարեկային ոստիկանությունը եւ հետեւելով թե ինչ է լինում հանրահավաքների ցույցերի ընթացքում, պարզ է, որ կան մտահոգություններ, տեսել ենք հաղորդումներ, տեսել ենք տեսանյութեր, ուժի կիրառման վերաբերյալ, այս ամենը պետք է քննություն անցկացվի, հաշվետվողականություն պետք է լինի այս հարցերի շուրջ։ Ես նկատել եմ, որ կառավարության կողմից այս դրվագները հետաքննելու, քննություն իրականացնելու մոտեցում կա եւ ցուցարարների իրավունքը հարգելու, նրանց խաղաղ ցույցերի իրավունքը, նաեւ լրագրողների իրենց աշխատանքը իրականացնելու, միջոցառումը անխաթար լուսաբանելու իրավունքը հարգելու խնդիրը, ցուցարարներն էլ անշուշտ ունեն իրենց պարտականությունները խաղաղ ցույց անցկացնել, որը չի առաջացնում քաոսային կամ անկանոն իրավիճակ եւ չի խախտում մյուսների իրավունքները։ Կարծում եմ այս բարեփոխումը առանձնահատուկ նշանակություն ունի եւ շատ ենք արժեվորում այս հարցի շուրջ արդարադատյան նախարարության հետ համագործակցությունը, միասին աշխատելով եւ արձագանքելով դեսպան Վիկտորինի ասած խոսքին, ժողովրդավարությունը գործընթաց է, առաջընթաց ապահովելի համար։ Մարդիկ ինձ գրում են ոստիկանության բարեփոխումների մասին, որովհետև գիտեմ, որ Միացյալ Նահանգները ներգրավեց է։ Ինձ ասում են, սա է ձեր ժողովրդավարությունը։ Գիտեք, ոչ, ժողովրդավարությունը դա ինչ-որ մի իրերի կատարյալ վիճակ չի։ Ժողովրդավարությունը դա շարունակական մշտապես ընթացքի մեջ գտնվող գործընթաց է, հաշվետվողականություն ապահովելու, մարդկանց իրավունքները պաշտպանելու, բայց դա միայն մի կտոր չի եւ ոստիկանության պարագայում իրենց աշխատանքների համար հաշվետվողականությունը, քննությունները եւ ուզում եմ հիշեցնել նրանց, ովքեր քննադատում են եւ դա խոսում են Միացյալ Նահանգների մասին, ես նշեմ, որ մենք էլ ունենք մեր մարտահրավերները, մեր ոստիկանների վարքագիծը, պահվածքը եւս մի ուղղություն է, որտեղ մենք մշտապես խնդիրներ ենք ունենում եւ սա ուղղություն է, որը մենք եւս մեզ մոտ ձգտում ենք բարելավել։ Սա այնպիսի իրավիճակ չի, որ բնորոշ է միայն Հայաստանին։ Ինչն է կարեւոր, որ լինի հաշվետվողականություն եւ վերջին նկատառումը, որ ես կուզեմ ձեզ ներկայացնել, մենք ավելին ունենք անելու մեր փոխգործակցության, աշխատանքների արդյունավետ իրականացման ուղղությամբ եւ մեր ջանքերը ուղղորդելու նրանց, ովքեր խոցելի են, մարգինալացված են, նկատի ունեմ կանանց, հաշվանդամություն ունեցողներին, ԼԳԲՏ անձանց եւ բոլոր այն խմբերին, որոնք հատուկ ուշադրության կարիք ունեն։ Եվ այս ուղություններում աջակցությունը, համագործակցությունը Հայաստանի կառավարության հետ կարող է դրական զարգացումներ ունենալ։ Ես լավատեսորեն եմ տրամադրված իհեճուկս բոլոր այն մարտահրավերների, որոնք ծառացած են Հայաստանի առաջ, հասարակությունը եւ կառավարությունը ժողովրդավարության արժեքներին հանձնառու են եւ միտված են մարդկանց կենսամակարդակը բարելավման եւ այս կարգի գործակցությունը, փոխգործակցությունը մենք կարեւորում ենք եւ ես լավատեսորեն եմ վերաբերում։